Artur Manasyan-ը Մարտունի քաղաքում թողել է ամեն ինչ. Տունը ամբողջ ունեցվածքը, նաև դեղորայքը, առանց որի նա ուղակի չի կարող ապրել. Պետք է գնամ պոլիկլինիկայից վերցնեմ. Հա, ես իրիկվա դեղեմ, հա, շաքարի, հա, իկոլնես է թողել եմ խալաձենիկում, ինսուլին, ինսուլտար. 90-ականներին մասնակցել է Արցախյան ազատամարտին, առողջական խնդիրներ ունի, 44-օրյա պատերազմից հետո հիվանդությունները բարդացել են. Ես 90-ականների հաղթանակազինվոր եմ, Էսյանս մոտից միջև սպիցերը սաղկցած, դակումենտներ ունեմ դեպակտո, հետո ես 44-ց հետո շաքարս միջև 37-38 գալիս անթուպ, միջև գերմանական ապարատը ցույց չի տալիս, միջև ինձ ինսուլին չեն սրսկում, կապելնիցա չեմ միացնում, սրտի նոպա ունեմ, էպիլեպսիա ունեմ. Այսօր նրա կացարանը այն ավտոմեքենան է, որով եկել է Հայաստան, Բեռնախցիկում մի քանի կտոր շորուց ածկոց է ընդամենը տեղավորվել։ Օրեկաներ մի 3 լիտր բենզին եմ վառում, որ փեչ չթականա, մի քիչ տաքլնեմ։ Տեղացու հետ եմ ծանոթացել, ընդհուպ ընկերություն ենք անում, իրանք են ինձ ասում, արի մեր տուն լողաց, դե հիմա ինչքան կարելի է։ Տուն է փնտրում, բայց նշում է, վարձավճարը 50,000 դրամից ավելին չլինի, որպեսզի պետության տված գումարով կարողանա վճարել, ավելին տալու հնարավորություն չունի։ Մի հերու ընկեր է, էլ է ասաց, երկու տուն կա, արի երկուսն էլ տենանք, տունն էլ գիտես ոնց է, բաղնիկ չկա, կամ զուգարանը, կարգին չի, նորմալ տունը 200-ով, 280-ով, էդի մեր հակով չի լրի։ Ի տարբերություն Արթուրի, Լևոն Բադալյանը հասցրել է իր հետ ինչ-որ բան բերել, Հադրութի շրջանից է, Արևշատ գյուղից, երկար տարիների մանկավարժ է, նաև գյուղխորհրդի նախագահ է եղել։ 85-ամյա Լևոն Պապը Հայաստան է տեղափոխվել 2020 թվականին, թոշակն ամեն ամիս ստացել է, սակայն վերջին 2 ամսվա գումարը չեն հատկացրել։ 2020 թվականից ես նորմալ ստացել եմ։ Բայց հիմա ինչ է պատճառաբանում, որ չեն դու ես իմ ասում, կարգավոր, մենք չգիտեմ, Ղարաբաղ գոյություն չունի, իբրտը լսելով, սոցապն եմ ուտում, թա չի նստած, գնում դեղ թա չի կա, Երևանը մենում դե բոլոր տեղերը գիտեն, այնյամենի որտեղ գնում ես, թա հալա չի կա, չի նստել, սոցապը չի տալիս։ Երանությամբ է հիշում իրենց Արևշատ գյուղը, հաղթանակած ժողովրդի երջանիկ տարիները, չի հավատում, որ թշնամին է այսօր զվռնում այդ հրաշք վայրերում։ Ես չեմ հավատում, որ այսօր ես Ղարաբաղից զրկվեցի էլի, սարսափս, գիշերս երեք քուրս չի տանում։ Այսինքն եթե երաշխավոր են, որ քո անվտանգությունը կապահովեն։ Ես կգնամ։